Բայի հեքիաթային, ես նույնիսկ ասեի մուլտիպլիկացիոն ողջուններ իմ փոքրիկ տաղանդավոր նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ ողջունում Քերի մուլտիկնիկը, մուլտաշխարհի հերոսները եւ մեր ժամապա Քերի Գևորգը։ Սիրելի փոքրիկներ, միշտ ձեր գունավոր մատիտները սպիտակ թղթիկը պատրաստ պահեք, հիշեցնեմ մեր մշտական հերոստատիտողներից մեկը, քաղաք Երևանից Ալեքս Տեր Հովանիսյանը շատ է խնդրել, որպեսզի իր մայրիկի և ընդհանրապես մեծերի սիրված մուլտիպլիկացիոն կերպարներից մեկը հայտնվի մեր տաղավարում։ Դա գտնված երասի հերոսներից է, իսկ ինչպես նա կհայտնվի? Նկարի տեսքով։ Ճիշտ է, մենք Ալեքսի նամակը նաև ուրբաթ օրերից մեկի ժամանակ կընթերցենք, կցուցադրենք նրա հետաքրքիր նկարած նկարները, իսկ այս պահին, եթե հիշում եք այդ հերոսին, մենք ձեզ հետ միասին, սիրելի փոքրիկներ, նկարելու ենք ամենասիրելի հայկական մուլտիպլիկացիոն ֆիլմերից մեկի հերոսին։ Ոչ թե աղջնակին կնկարենք, թեկուզ մեր հաղորդումներից մեկի ժամանակ մենք և աղջնակին ենք նկարել, և պապիկին, ով կորցրել էր իր քունը։ Դե ամենակարևորը, ես ուզում եմ ձեզ շատ դյուրին ձևով սովորեցնել նկարել, սիրելի փոքրիկներ, որպեսզի ձեզ մոտ հեշտությամբ ստացվի։ Ինչ ենք անում։ Նախ եւ առաջ սկսելու ենք մեր պապիկին նկարել նրա քիթիկից, այդպես գոնդոլիկ ծաղրածուի նման, ես կասեի թզուկի նման քիթիկ ենք նկարելու։ Այ այսպիսի պատկեր, ուշադրություն։ Գծիկները շարունակում ենք իբրև աչքեր դեպի վերև։ Կարող եք ուղղել, ես իմ վարպետ մատիտով կուղեմ կալորիկները, բայց դուք ռետինե ջնջոց ունեք, սիրելի փոքրիկներ, կարող եք այն ռետինե ջնջոցով ուղղել։ Տեսեք, սա կլինի քիթիկը, սրանք աչքերը, ուղղակի պետք է նկարել կոպեր մեր պապիկին, այսպես, թարթիչներ, գեղեցիկ, նոր արդեն սևիկներ, իսկ սևիկները ինչպես ենք նկարելու, այսպիսի մի պատկեր, ձվաձև, բայց անկյուն կտանք համերաթե լուսնաձև աչքի նման, ու այն սևով կներկենք, սիրելի փոքրիկներ, տեսակ, նույնի կրկնությամբ ձախ աչքի սևիկն ենք նկարում, ձվաձև կալորիկ, ճեղվասք այստեղ, այն հիմա սևով կներկենք, աչքերը պատրաստ են, իմ լավ բարեկամներ, պետք է նկարել ճաղատ գլուխը։ Ինչ ենք անելու, այստեղից դեպի վերև այսպիսի մի պատկեր ենք նկարում, ականջները, ինչ է մնում ինձ անել, իմ լավ բարեկամներ, ուղղակի, տեսեք, ես բաց կապույտ մատիտով կանեմ, դուք ուղղակի սովորական մատիտով կարող եք անել, մորուքը կնկարենք գծիկով, հետո մենք ճաքերի նման այսպես մազի թելիկները, զիգզագաձև գծիկներով մազի թելիկները կընդգծենք։ Ինչ ենք անելու, այստեղից կլորիկ, թեթև գծիկով, համարյա չերևացող, այսպիսի մի պատկեր կնկարենք, տեսակ, այստեղ կարելի մի փոքրել ավելի լայն նկարել։ Հիմա ես ընդգծելով այս գծիկը, նաև փոսիկներ կանեմ, տեսեք, այսպիսի պատկեր, իբր մորուքն է մեր պապիկի, տեսակ, ինչ լավ ստացվեց, պետք է ունքերը նկարել, պապիկի ունքերը այսպես, իմ փոքր ավելի խեղճ, ավելի զարմացած, նա զարմանում է այն ժամանակ, երբ որ հասկանում է, որ հեքիաթի աղջիկը կարող է մտնել նկարի մեջ, բերանիկը, և այս պահին ձեզ հետ միասին նկարելու ենք մարմինը,
հագուստը շապիկը, տաբատը, ամրակներով կոճակները եւ այլ եւ այլ։ Մարմինն ենք նկարում երկու կոր գծիկ։ Այստեղ ամրակը երևա։ Ռետինե թելիկները, կոճակը կարազնացնենք ուրեմն։ Տաբատը, օփ, օփ։ Եվս մեկ կոճակ այս մասում։ Հիմա տաբատն ենք նկարում։ Այս կլորիկ կոշիկներն ենք նկարելու, տեսեք, ինչ դյուրին ձևով եմ ձեզ սովորեցնում։ Կոշիկների շերտիկները։ Եթե ինչ-որ բան այն չի ստացվում, սիրելի փոքրիկներ, ձեզ մոտ ռետինե ջնջոց վերցնում եք, մաքրում եք, նկարում եք այնպես, ինչպես քերի մուլտիկնիկը։ Ուրեմն մենք աջ ձեռքը այսպես կկախենք ներքև, բրունցք, բութմատիկը, ձախ ձեռքը կարող ենք մի փոքրել ծալել, զարմացած պապիկի ձեռքը պարզել առաջ, բութմատիկը, գուցե եւ ծալված մատիկները։ Ահա մեր գտնված երազը մուլտֆիլմի հերոսը պատրաստ է, ուղղակի պետք է նրան ներկել։ Ինչ ենք անելու։ Նարնջագույն մատիտը ես կվերցնեմ, ուր է նարնջագույն մատիտը, ահա այն։ Սկսեմ ներկել դեմքից։ Քիթիկը այսպես, փայլիկ վերևի հատվածում, այսպես երկար փայլիկ թողնելով կներկենք նարնջագույն։ Կարող եք դեմքը նաև վարդագույն ներկել, սիրելի փոքրիկներ, ինչպես ցանկանում եք։ Հիմա անցնում ենք ականջներին։ Ականջներն ենք նարնջագույն ներկում։ Այտերը։ Կոպերն էլ կարող եք, սպիտակ մասեր կարող եք թողնել, որպեսզի դեղին մատիտով կարողանանք նաև երանգավորել մեր հերոսին։ Տեսեք, ճաղատ մասում ես սպիտակ մասեր կթողնեմ, դեղինը մեզ երանգավորելուց շատ պետք կգա։ Նարնջագույն մատիտով նաև եկեք ներքենք ձեռքերը, սիրելի փոքրիկներ, այսպես։ Մատիկները կլորացնում ենք այսպես, բռունցքն ենք ներկում աջ ձեռքի, այսպես, խնդրեմ, նարնջագույն, քանի որ նարնջագույն մատիտը մեր ձեռքին է, կոշիկների շերտիկը կներկենք, խնդրեմ, կոճակներից մեկը, եթե չեմ սխալվում, լավ, երկուսը։ Կարմիր մատիտն է մեզ օգնության գալու, սիրելի փոքրիկներ, շտապ արագ ներկենք, քերի Գևորգ ասում է, որ շատ քիչ ժամանակ է մնացել, պետք է շատ արագ ներկենք, քերի Գևորգ, ուզենք չուզենք, պետք է ներկենք մեր հերոսին, շապիկը կարմիր ենք ներկելու, ես շատ արագ եմ ներկում, քանի որ մի քանի րոպե է մնացել մեզ մուլտաշխարհ գնալու։ Թևիկն էլ ավարտում ենք, լավ է, տաբատը կապույտ ենք ներկելու, սիրելի փոքրիկ բարեկամներ, ամրակն էլ կարելի է կապույտ ներկել, այսպես։ Եվ կոշիկները մանուշակագույն, որքան ես հիշում եմ մուլտֆիլմից իհարկե։ Դե հատակը, սիրելի փոքրիկներ, արդեն պարզ է, կանաչ պետք է ներկել, լավ, սպիտակ թղթիկն էլ կճնշենք, արդեն կհասկանանք ինչպես։ Շատ արագ եմ ներկում, քանի որ քերի Գևորգ ասում է, մուլտաշխարհ գնալու ժամանակն է։ Բաց կապույտը ուր է, երկինքն է, մի փոքր ճնշենք, որպեսզի սպիտակ մորուքը ավելի լավ երևա, այսպես։ Ուղղակի սպիտակ թղթիկից այսպես առանձնացնում ենք, իբր ամպիկներ են։ Եվ ամպիկներ, եւ սպիտակ մորուքը մեր գտնված երազի պապիկի շատ լավ երևում են։ Ահա, քաղաք Երևանից մեր մշտական հեռուստադիտող Ալեքս Տեր Հովանիսյանի առաջադրանքը կատարեցինք։ Իսկ ինձ մնում է հիշեցնել մեր հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր առաջադրանքը ինչպես Ալեքսը,
նամակներն ու նկարները։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրների 2, կենտրոն հերոստանգերություն, մուլտիկնիկ հաղորդման։ Հրաժեշտի պանեսի էլի փոքրիկներ, Քերի Գևորգը, գտնված երազ մուլտֆիլմի Պապիկը, մուլտաշխարի հերոսները եւ Քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք հաջորդ հաղորդման։ Այլ բուլդա։ Yes, ma'am.